9 Անի Սարգսյան եւ համար 8 Արտին Մարալ մեկնարկում է հանդիպում Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչը Արմեն Սանամյանը։ Լիբանանի հավաքականի ֆուտբոլիստներն են գնդակով, եկեք պայմանավորվենք ֆուտբոլիստ անվանել, այլ ոչ թե ֆուտբոլիստուհի, իհարկե ոչ մի այսպես պրետենզիա կարելի ասել չունեմ ֆուտբոլիստուհի անվանելու դեմ, պարզապես Անիղուկասյան փոխանցումն է Սիավեսյանին։ Սիավեսյանը Ղուկասյանի ուղությամբ է խաղում, շատ լավ փոխանցում է, մտնում է Տուգանա հրապարակ, Ղուկասյանը փոխանցում, վտանգավոր է եւ գնդակը դարպասում է։ 1-0 Հայաստանի հավաքականը բացում է խաղի հաշիվը հանդիպման 6-րդ րոպեին ու Ավեսյան Ղուկասյան այս համագործակցությունը տվեց իր դրական արդյունքը։ Ուրախ են մեր հավաքականի ֆուտբոլիստները, իհարկե տեղեկացնեմ, որ հանդիպանը ներկայ է նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը եւ կրկնապատկերը Ղուկասյանը փոխանցեց Տուգանային հրապարակի կենտրոնը, եթե չեմ սխալվում Սարգսյանը չդիպավ գնդակին, այստեղ ինքնագոլ կարող է հաշվվել, կրկնապատկերը, այո, Սարգսյանը չդիպավ գնդակին ու դարպասապայ սխալներ սա, պաշտպանի հետ մեկտեղ չկարողացավ վերացնել գնդակը։ 1-0 հանդիպման մեկնարկը լավ է դասավորվում մեզ համար, Հայաստանի հավաքականը Բյան Մարալարտին, Մարալարտին վեր շարունակությունը, միայնակ է առայժմ Ավեսյան, հարվածում է Ավեսյանը դարպասին ու փոխանցում Տուգանային հրապարակ եւ կարող էր երկրորդ անգամ այս խաղում գնդակը հայտնվել դարպասում, բայց Օլգա Օսմանցում գետերի ոչ դարձից փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, նորից եւս մեկ հարված ու նորից բարձր էր Լուիզա Ղազարյան, Մեսի Ավեսյան, Ավեսյանը որոշվել ռեժիմ միայնակ շարժվել առաջ դեպի Տուգանային հրապարակի կենտրոն, Մարալարտինն է Տուգանային հրապարակում հարված եւ գոլ։ Մարալարտինը երկրորդ գնդակն է ուղարկում Լիբանանի հավաքականի դարպասը, սա նրա վարպետության արդյունքն էր եւ 2-0։ Այսպես Ավեսյանը, Մարտին Մարալարտին, ներողություն, համագործակցությունը տվեց իր դրական արդյունքը եւ երկրորդ գնդակն է հայտնվում Լիբանանի հավաքականի դարպասում։ Երևանի Ալաշկերտի կիսապաշտպանը դառնում է գոլիեղինակ, հա, խնդրեմ, շատ լավ կասեցրեց, մտավ Տուգանային հրապարակ ու դիպուկ հարվածով հաշիվը դարձնում է 2-0 առաջին խաղակեսի վերջնամասում։ 1 րոպե ավելացնում է Ակերի մարզասերներ, վերադառնում ենք եւ շարունակում հետևել AO Game կանանց ֆուտբոլի միջազգային ընկերական մրցաշարի Հայաստան-Լիբանան հանդիպան ընթացքին առաջին խաղակեսից հետո հաշիվը 2-0 է, նախ հանդիպան մեկնարկում էր հավաքականը կարողացավ Մարալարտին, շարունակում է մնալ գնդակով Մարալարտինը, կորցրեց, բայց մտավ պայքարի մեջ ու նորից խլեց, հարվածում է դարպասին ու վերջ ինչով աչքի կընկնի Մանգասարյան, Սիպյանը դեպի Ավեսյան ուղարկեց գնդակը, Նենսի Ավեսյան, խաղից դուրս վիճակ չկա, կարելի է գրավել դարպասը, շրջանցում է դարպասապային եւ Վերջ ավարտված է հանդիպումը, Հայաստանի հավաքականը հաղթում է 2-0 հաշվով Լիբանանի հավաքականին ու Արմեն Սանամյանի մեկնարկ հաղթական է ազգային հավաքականում, շնորհակալ եմ։